așa de, ասես, արգանքով եմ մոտենում, իսկ մենք էլ նշանակում է, որ չավազանց պատասխանատու կերպով կմոտենանք մեր ժողովրդի ապագան կերտելու գործին, որովհետև մենք միասնական ձևով ենք աշխատելու և միասնական ջանքերն ենք օգտագործելու մեր որոշ ժողովրդին։ Հապ է հավաքում այս շարժումը, պան Օհանյան, այս 6 օրերին քարոզարշավի ունեք այդպիսի տպավորություն։ Իհարկե, ես կարծում եմ, որ թափ հավաքում ենք։ Մենք ընտրել ենք հարաճուն, ուժի ցուցադրման քաղաքականությունը եւ այդ քաղաքականությամբ էլ գնալու ենք միջևերջ։ Իսկ ցաներ հրետանին դեռ արջևում է, ինչքան հասկացա։ Մենք ունենք նաև ուժեր, որոնք որ պահում ենք որպես պահեստազոր։ Պարոն Օհանյան, դուք միշտ օգտագործում եք կոշտ եւ կտրուկ բարեփոխումներ, ի՞նչ է դա նշանակում։ Կոշտ եւ կտրուկ բարեփոխումներ նշանակում է, որ այսօրվա գոյություն ունեցող թերությունների առատավոր երևույթների նկատմամբ կտրուկ միջոցառումներ են պետք եւ խստապահանջություն է պետք օրինականություն եւ արդարություն հաստատելու գործում։ Մենք պետք է պահանջկոտությունը զուգակցենք մարդկանց նկատմամբ առանձնական արժանապատվության, հարգանքի եւ հոգատարության հետ։ Հանրապետականները հայտարարում են, որ իրենք մրցակից չունեն։ Նո, ես այսպես ծիծաղում եմ մոտենում դրան, որովհետեւ իմ համար մրցակից է, այսպես առողջ մրցակից է, յուրաքանչյուր անձնավորություն, յուրաքանչյուր անհատ եւ մենք հարգանք պետք է տածենք յուրաքանչյուր մարդու, յուրաքանչյուր կոլեկտիվի, յուրաքանչյուր քաղաքական ուժի նկատմամբ։ Պարոն Օհանյան, դուք հավատում եք այդ բազմամարդության, ավելի ճիշտ կասկած չի առաջացնում հանրապետականի հայաստանախնդրական հանրահավաքների բազմահազարանոց այդ մարդաշատությունը։ Դե իրենք իրենց հնարավորությունների սահմաններում են այդ ամենը կազմակերպում, իհարկե հնարավորությունները, ռեսուրսները նաև վարչական, պետական օգտագործելը և հրահանգի ներքո իրականացնելը չափազանց հեշտ է։ Իսկ դրանք իրական ընտրողները չեն, պարոն Օհանյան, այդ հրապարակի մասին։ Ես չգիտեմ, ես բոլորին էլ հարգում եմ, թող բոլորը իրենք մտածեն և ընտրեն այն ուժին, որը որ կբերի հաջողություն մեր ժողովրդին։ Պարոն Օհանյան, ասում են, որ փոփոխությունների չեն հավատում։ Ինչ։ Ընտրություններով փոփոխությունների չեն հավատում։ Ես հավատում եմ ընտրություններով։ Ներում հանդիպումների ժամանակ ասում էին, որ հնարավոր չի մեկ գեղձիկներ են լինելու եւ նույն արդյունքն է գրանցվելու, ինչ նախկինը։ Մենք պետք է բոլորս միասին պայքարենք բոլոր այդ ընտրակեղծիկների դեմ, բոլոր առատավոր երևույթների դեմ, կոչեմ անում պայքարել եւ կանգնել բոլոր այդ արժեքների պահպանման ուղղությամբ եւ գտնում եմ, որ ընտրություններով կարելի է փոխել։ Ընտրություններով կարելի է փոխել ամեն ինչ, որովհետեւ այսօր ստեղծված միակ համակարգը թեկուզ եւ բազմաթիվ թերություններով սա է, սա նշանակում է, որ պետք է գնալ ամեն ինչ անել, ամեն մեկը պետք է իր քվեին, իր ձայնին, իր իրավունքներին, իր մարդկային իրավունքներին տեր կանգնի եւ միջև վերջ հասցնի։ Նաեւ հետընտրական զարգացումներով, պարոն Օհանյան, այդպիսի սցենար դուք քննարկել եք։ Ես չէի ուզի, որ հետընտրական զարգացումներ լիներ եւ կհորդորեի, որպեսզի բոլորը այնպես անեն, որ քաղաքակիր ձևով ընտրությունները մենք կատարենք, որպեսզի ազնիվ լինի դա, որպեսզի հետընտրական զարգացումների մասին ոչ մեկը չմտածի։ Եթե ոչ, ինչ է, եթե ոչ, այսինքն կեղծվեն ընտրությունները։ Եթե կեղծվեն, ապա կեղծողներին պետք է պատժենք։ Իսկ դուք ինչ եք անելու հետագայում ընտրությունների ձեզ։ Ես ինքս կմտածեմ։ Պարոն Օհանյան, ապրիլյան պատերազմի ժամանակ կորցած տարածքների վերջո բուֆերային գոտի էր, թե ինչ էր։ Ապրիլյան պատերազմի ժամանակ այն տարածքները, որոնք որ գտնվում են այսօր ադրբեջանցիների ձեռքին, դա այն անվտանգության գոտու մեջ էր, որը որ մենք ձևավորել էինք Արցախի ազատամարտի ժամանակ, որը որ հետագայում ամրագրվել էր որպես Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, այսօր Արցախի Հանրապետության տարած, նրանք այսօր գտնում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության։ Այդ հարցերը քիչ ինձ տվեք։ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի վերահսկողության ներքո։ Պարոն Օհանյան, իշխանական շրջանակներից ստացել եք ինչ-որ ազդակներ, նահանջել, կասեցնել այս շարժումը, չգիտեմ, որևէ այսպիսի ուղղություններ ստացել եք իշխանական շրջանակներից։ Ինչ անել, նահանջել։ Ես նահանջեմ։ Ով ուզում է թող նահանջի, ես այսօր ժողովրդին յուրաքանչյուրի աչքերի մեջ նայելով ասացի, որ իմ
paikare artare, im iraunkneri shrjanaknerum, mer azniv ka paragits enkerneri het miasin, da mek partavor enk da hasnel ir veshnagetsin. Pano Hanyan, caravaluțiunul de nachin gorțunchel al meu nașuțian, în dimadis de gorțuneuțiunul de nahatelis, astfel absoseș general, în ce cartu mici necatiuni, în ce cartu nești bațe. Itec, șat martic, tarber hordor neren, catarum, asum vor inchira vunciuni, inch zimvuracan, e vorba, iesc hordorii, hetevele. Martic vor închine, ireng zimvuracan neren, ireng ce ghidem. Petacan, gorțișneren, Ievan, zbavă-n irenț gorțov, ies im gorțov în zbavă, ies voci mechin, ce mă hordurum, zbavă-l, cam ce zbavă-l. În ce nășan acum absusăr? Absusăr în rang vor încă vor ciști așhatan centanul, mer hairen ichi hamar. Absusăr în rang vor încă vor tarber martcanți cohmiți, octa gorț vumen. E vetoș și părtvum. Ievan. Parna har pașpanțan, norna har vor canove hamapat. Să ne spăștăm. Și mă